Դուք գիտեք, որ այս շուրուպներից եւ ոչ մեկ նախատեսված չի լամինապատ DSP կամ MDF-ից կահույք հավաքելու համար։ Ուրեմն ես դրա համար սրանից չեմ օգտագործում, բայց ասեմ խի չեմ օգտագործում։ Սա բան նախատեսված ավելի պինդ ստրուկտուրա ունեցող կահույքի, ասենք, դե բազմոց, մահճակալ, չգիտեմ, այդ տեսակ բաների մեջ օգտագործելու համար է սա ճիշտ, որովհետև այս տեսակ փայտի ստրուկտուրան ինքը բան է, պինդ մատերիալ է, ինքը թեփով չի, ցելի մատերիալով է, էսի ոնց որ ասած բանը փայտը, իսկ էսի ստրուժկեքա բանա, դրանից հավքած պրեսովկա արած մատերիալ է կամ էսի թղթից մատերիալ է, բանա պրես արած մատերիալ է, ինքը ոնց ասեմ, ինքը չի դիմանում այս տեսակ շուրուպով միացությանը, այս տեսակ շուրուպը ոչ միտեղ բռնվելու տեղ չունի, ինքը եթե ծանրություն բան եղավ, որ չտարավ այդ կահույքը կամ ինձ իրա քաշը իրան հարմար չելավ, ինքը սմիշենի է տալիս, այսինքն սա ձգել ես տեղ, չէ, չի դիմանում, տեղը փոխում է, իջնում է ներքև, թեքվում է, էսյան, էնյան, ասածս ինչ է, բանը, ես ոչ թե գնի համար ա, որ սա մի քիչ էժանա, նա 5 անգամ թանկա, չէ, այդ չի հարցը, գինը պարտադիր չի գինը որոշի, այնի ուրիշ գործի համար է, սա ուրիշ գործի համար, ես օգտագործում եմ ամենամինիմալը այս տարբերակը կամ դրա կարճը, միշտ չի որ պետք է երկար է, այնքան որ այս գլխիկը ունենա, էլի, այս գլուխը, այս կարևոր է, որ ինքը այդ բան չանի, տեղը չփոխի, սա է կահույքի շուրուպը, այնի կահույքի շուրուպ չի, այսինքն լամինատից ու DSP-ից կահույքի մասին է խոսքը, բանը, թե չէ ես օգտագործում եմ այն բազմոց բաների մեջ պարտադիր, այնտեղ որտեվ փայտ ու ֆաները է իմ բանը, կարկասները բազմոցների, ես չեմ կարող այնտեղ բան օգտագործեմ, չգիտեմ, ուրիշ մատերիալով չեմ հավաքում, կարճ ասեմ, որակով եմ հավաքում, բանը, էսի նախատեսված է տենց տվյորդի մատերիալների համար էլի, ֆաներա, փայտ, մայտ, դաժե այս մեջքի դևեպ եմ ես սկոբով չեմ խփում, բանը, եվրոպացիները վաղուց հորինել են դրա համար նախատեսված համապատասխան բաները, կամ էս էքսցենտրիկներն ա, որ չերևա անցքերը, միացության այդ տեղերը, կամ այդ շուրուպներն ա, սրանք ա։